հատ բան ասեմ, ավելի կոնկրետ հարց տամ, պարոն Ավինյան, ձեզ։ Ինչի համար են ավագանու հանձնաժողովի նիստերը, եթե նիստերում պետք է մենք բացասական եզրակացություն տանք, որպեսզի այդ հարցը գա օրակարգ ու դառնա զեկուցվող, կամ չզեկուցվողի դեպքում դուրս գա, չզեկուցվողի այդ օրակարգից դուրս գա, բայց գալիս է օրակարգ, մնում է չզեկուցվողների մեջ, բավական չի, մի հատ էլ քվեարկում ու ընդունվում է։ Կոնկրետ հարցս վերաբերում էր 13-րդ կետին։ Մենք երեկ այդ կետին ուրեմն դեմ ենք քվեարկել, բացասական եզրակացություն ենք տվել, 7-ը դեմ ենք եղել, ու այսօր եկել է օրակարգ, օրակարգով դրել եք, թողել եք չզեկուցվողների մեջ, քվեարկվել ու անցել է։ Էլ ինչի համար են այդ նիստերը, հանձնաժողով իմանանք, սրանց չգնանք այդ նիստերին, ասենք մեկը առ ոչինչ են այդ նիստերում մեր ներկայությունը կամ ներկայության ժամանակ մեր դեմ ու կողմ լինելը։ Շատ լավ, պարոն Դանիելյան, ես նիստի սկզբում կարծում եմ հենց ամբողջապես այս վերջին ձեր բարձրաձայնած հարցին եւ հանվող հարցերի վերաբերյալ եւ դուրս չեկող հարցի վերաբերյալ ամբողջական պատասխանը եւ մոտեցումը տվեցի։